Ես խաղամ։ Մի նայ ինչ աղկինը, չէ։ Ես всё, նայ, պատրաստ ես։ Всё, արի։ Ու երբ որ հասար վերջին բանը, մի բան ստես ստոպ կենես, կանիս էկրանդ նայ, ստես ինչ դեմիտ կենես, որ երեսը դերևա։ Այսպես կանիս հոպ, հոպ, ու սպես սպասես։ Որ հաշվա չես անում։ Կանես սպասես կը դեպի էկրանը, չոգիշ։ Հա։ Ես վիդեոն պես ճասես, գիտես։ Անվերջանալի լուսանկար կոնստրուկտոր Մոզոբրիկ, սկսած 11 959 դրամից։ Թեյ ցերեմոնի, սկսած 1099 դրամից։ Медленно проходим. Я не знаю. Սա ռեպետել, սա ռազմել ինչի ա պետք։ Բարի առավոտ, լավ ձև է աշխարհի մեծ համարում, որը ջատագով է ներկայացուցիչ, իսկ նորաձևությունը դադարել է դրել պարզապես։ Էս դուռը չէ, բալկոնի դուռը։ Էս դուռը թողեք բաց։ Էս դե թող բաց։ Ուր ասար, քիչ մենք որ գցի։ Ուր ասար։ Այստեղ։ Հենց հասար վերջին նայ։ Կայնիս։ Որ դեմ կդես, պես կայնար։ Ու մեկ, երկուս, ու սպես ստոպ կենես, ու ինչ բան չես անում։ Ոնց է կսես, ես ուզում եմ կանչեմ։ Մայրաթե։ Лифте поднимаемся мы. Поднимаемся лифте. Արդեն բանը, արագությունն եմ հասել։ Հաճելի է, ախպերս։ Ուզում եմ ձեր մոտ տաքսից աշխատեմ, Ա, ինքը։ Կփախեմ։ Ձեզ ասեմ, սկաց վիճակը։ Ձերից էլ փող չի բերում։ Լիքը հարցեր կան։ Գանք։ Извините, Շինացի եմ, բայց Մասիվում եմ մնում։ Լիքը պինդ ակպեներ ունեմ։ Ջուր բա կա։ Չէ, ախպեր, ուղղակի ուզում եմ հասկանամ, քաղաքը լավ գիտես, տաքսի քշելու համար պետք է քաղաքը լավ իմանաս։ Ադիրա ուրիշ հարց է, ախպեր ջան։ Սենց ասեմ, Երևանում փողոց չկա, որ ես չիմանամ։ Լավ, դե ես երկու օրը կզանգեմ, մի հատ համար տուր։ Գրի։ Поднимаемся. 42 89 71 41 42 43 50 52 54 71 72 65 50։ Էս չինական համար է։ Հա, չկա։ Չեմ հասցրել հայկական համար վեկալել, բայց ռոմինգի մեջ է։ Մենակ շուտ խաբար արա էլի, որտեղ մի հատ էլ ծախչախտի խանութ։ Այնտեղից էլ եմ պատասխան սպասում։ Լավ, դե կզանգեմ։ Դե գնացի Սամսոն ջան։ Անփորձ եմ ապրես։ Արա այս իտալացիները, արա։ Մերսի շեֆ ջան։ Ու երևի մրսեցրել եմ, ես մի ժամվա մեջ մի 10 անգամ գնացի եկա։ Հնայ, էլի եկա։ Կանգնի։ Տերուն, ես չեմ կարող զանգերի պատասխանել։ Դու վերցրա էսի, գնա զուգարան, համ քո գործերն արա, համ էլ սերվիսի գործերը։ Արդեն 7 րոպե։ Ինչ ա եղել, Մանե։ Վաղվանից ես էլ դասի չեմ գնալու։ Ինչի՞։ Որովհետև դպրոցի տնօրենը Սամսոնիչին տեղափոխել է մեր դասարան։ Ո՞նց։ Սամսոնիչին միանգամից երրորդ դասարանից տեղափոխել են 10-րդ դասարան։ Հա։ Բայց էլ ես կատաղել, ոնց որ քեզ են 10-րդ դասարանից տեղափոխել երրորդ դասարան։ Ես ամեն ինչի պատրաստ եմ։ Մենակ Սամսոնիչի հետ նույն դասարանում չսովորեմ։ Սամսոնիչը քեզ ի՞նչ է խանգարում։ Դասարանում ինձ խայտառակ ա անելու, այնքան տարօրինակ բաներ անի։ Դասից նոր ես եկել։ Արի քեզ ամաչի նախաճաշից պատրաստեմ, դու էլ կեր։ Հասանք այդ շեֆ պովարի փոսին։ Շեֆ պովարի փոսին ենք հասել։ Դասը վերջին։ Հե, հե։ Գնացի բանը։ So, Նայ, հենց հասար վերտալյոտի մոտ նստավ վերտալյոտը, թռնիշ տը, հիշտես այդ լոբին, այդտեղ դառնաս կը մլիցու շորերով, չէ՞ հիշես։ Այս մլիցու շորերով ես վապշում։ Այս դառնաս կը դերեսի տեղը։ Այս մեկ, երկու սրսկրացիր էլի, ուսպես գալիս կը ու հեչ բան չես ելնում։ Կուտաս ինձ։ Անձեռնոցիկ չէ, անձեռոցիկ։ Ավելորդ բաներ ես խոսում։ Ավելորդ չէ, ավելորդ։ Մանեի սկսեցի հասկանալ։ Ինչ լավ ա Սամսոնիչի դասարանից չէ։ Էս միստր ու միսիս Սմիթն ես նայում։ Չէ, կտոր մը երկինքն եմ նայում։ Ուզում ես ասաս Անջելինա Ջոլին պրոստիտուտկա է խաղում, Բրեդ Փիթն էլ թորիկն է, հա։ Շահու, заткнись, пожалуйста։ Էս կինոյի իմ սիրած մասն ա։ Հա, իմ սիրած մասն էլ ա։ Ջոլին շատ լավ ա խաղում։ Լալա, բայց դու նման ես Ջոլիին։ Спасибо։ Իսկ դու, Շավարշ, նման ես Պլանետա обезьян-ի էն Ում, ում, ասա, ասա, ասա։ Բոսը։ Обезьянայի։ Ջոլիին նմանացնում ես։ Ահա, իմ ձեռը ջատը։ Էս ինչ պամիդոր։ Եվ փողիկները վաճեցին։ Մամա, դες կան սպանիդոր։ Ես չեմ ուզում տես կաշվան մի երազներ տեսնել։ Խոսակցությունը պետք է հանգստացնել, թե չէ սա ձեռներով իր մազը հեռացում են արել։ Մի հատ տեղ ենք քեզ, Մյադեմ քեզ, մյուս անգամ էլ իրար հետ կռվեցիք, կարմիր քարտ ցույց կտամ, զալից կհեռացնեմ։ Չուշ։ Ասա, Ջունիկ, ինչ էիք պատմում։ Այսօր շուկայում առևտուր էի անում, մեկ էլ մի հատ մարդ մոտեցավ, ասաց, որ հայտնի ռեժիսոր ա, ու ասաց, որ իր ֆիլմում ուզում է ինձ նկարի։ Ոյ, էդ երևի վայրի կենդանիների մասին դոկումենտալնի ֆիլմ են նկարում։ Այդ ռեժիսորի անունը ի՞նչ էր, Ջունիկ։ Փոլ Թոմաս Անդրեասյան։ Չիվո՞։ Փոլ Թոմաս Անդրեասյան։ Հա։ Էդի Ամերիկայի հայտնի ռեժիսոր ա։ Вот за что։ Էդ իմ երազանքն էր ակտրիսա լինել։ Հիմա какой-нибудь Ջուլիկ ֆիլմում նկարվելու առաջարկություն ա ստացել։ Է, գնացինք վերտալյոտը հասանք։ Տարիներ փնտրելուց հետո ի վերջո բախտը գտավ մեզ։ Ճիշտ ա, մի քիչ վատ պայմաններում, բայց ուշ լինի, Հոլիվուդում լինի։ Ջուլիկս հեսա դառնում ա Անջելինա Ջուլիկ։ Ես էլ իրա պրոդյուսերը։ Թե չէ 20 տարի ա անիմաստ հետս քնում ա։ Ջոն, դյա, Երբ է սկսում նկարահանելը։ Ասաց, որ կգա մեր տուն ու ամեն ինչ կպայմանավորվենք։ Դաշտայացել ես։ Երկու անգամ։ Պիտի մի բան անեմ, Ջուլիկից էդ դերը խլեմ։ Բույանները։ Հա, դու մոնտիրովկա կենես։ Մոնտիրովկա չեմ ելել։ Կենես, այս բան։